խմբակային դիմում ենք գրում, որը ներկայացնելու ենք ստորագրահավաքով կառավարությանը։ Եթե կառավարությանը այս հարցին լուծում չտվեց, ապա դիմելու ենք միջազգային գործընկերներին, Եվրախորհրդարանի գրասենյակի ներկայացուցիչներին, քանի որ այս պայծրությամբ քիչ առաջ ներկայացրեցի, Եվրահանձնաժողովը տրամադրել է կլորիկ գումար 270 միլիոն եվրո փոքր, մանր, միջին բիզնեսի զարգացման, աջակցման, բայց դուք ինքներդ լսեցիք, որևիցե աջակցություն չի տրամադրվել։ Այդ իսկ պատճառով միջազգային բոլոր կոնվենցիաներով ապահովելու ենք իրենց սահմանադրական եւ միջազգային իրավունքը, դիմելու ենք նաեւ միջազգային գործընկերներին։ Բոլորս ամեն մեկս ունենք ինչ որ մի բանի պայքարում ենք մեր իրավունքների համար։ Մենք գոհ ենք բոլորից, բայց մենք պայքարում ենք մեր իրավունքների համար։ Մենք ենք տերը մեր բաժնի, այո։ Այո։ Տվյալ դիմումը, որ նախաձեռնել եք, ո՞ւմ եք ուղղելու ենք կառավարությանը, երևի թե։ Եթե մեր պահանջները չբարելավեցին, մենք արդեն մենք կանգ չենք առնելու մի խոսքով։ Դուք էլ եք ձեռնարկատեր, թե աշխատող եք։ Ձեռնարկատեր եմ։ Մենք պահանջում ենք մեր տեղերը։ Եթե ձեր խնդիրը հանգուցալուծում չստանա, ի՞նչ եք անելու։ Պայքարելու ենք մինչև վերջ։ Չեք գնալու Երևան տոնավաճառ։ Բացարձակ ոչ, չենք գնալու։ Իսկ հրավեր ստացել եք Երևան Այո, տոնավաճառ։ կոնկրետ ես ստացել եմ, բայց տնօրինությունից Երևան տոնավաճառի ես դեմ չեմ։ Այո, տեղյակ եմ, բայց եկեք չքաղաքականացնենք, մենք գոհ ենք, մեզ տեղ տալիս են, բայց մենք չենք ուզում գնանք այնտեղ, մենք ուզում ենք մնանք մեր տեղում։ Բայց բոլորին են առաջարկել, թե միայն մի քանի։ Բոլորին, բոլորին տեղավորում են։ Երևան տոնավաճառ։ Այո։ Կա Երևան տոնավաճառում։ Երևի կա, եթե տալիս են։ Ձեզ ասել են կոնկրետ ինչ խանութներ են բացելու։ Որ մեկս ինչ ունենք, էդի էլ մեզ տալու են, մենք բացենք։ Ասում են ուրիշ բրենդներ ա լինելու։ Այստեղ այո, տալու են ուրիշ բրենդների։ Համաձայն չէ Երևան տոնավաճառ գնալ, պայմանները նույնը չեն արդյոք։ Այնտեղ պահեք, խնդրում եմ, թող այնտեղ խոսան, ես կարողանամ Թե գնալ։ այստեղի, թե այստեղի Աշխատել եմ, այսօր ասում է դուրս եկեք, ձեր համար ձեր հարցի լուծումը տվեք, բայց հիմա Երևան տոնավաճառն էլ ասում է մենք դերձակի տեղ չունենք։ Լավ է, դերձակը ուր է թա։ Ասենք մեր հացի փողը աշխատել ենք։ Ձեր ապրուստի միակ միջոցն է։ Այո։ Իսկ հիմա ասում է տեղ չկա, դերձակի տեղ չունի Երևան տոնավաճառը, ինքը իրա դերձակը ունի։ Այսինքն մանապոլիա է, հա։ Չգիտեմ։ Հիմա մենք տին գնենք, մանգանք, մենք մեր գլխի ճարը տենանք, արեններն է, գիտեք ինչքան է, էլի չենք բողոքում։ Թող տեղավորեն, էլի կտան։